generational mothers, for desnakna, I just love it. So, pariyek, if pariyek tezi, YouTube vera, I saw you for a semna, kueruning hostera amen darikov, bizdigen, mets. Literally, that's what we mean, from the youngest to the oldest. So, welcome and welcome. So, skasink agotkov, yev I saw shot special huiruning, yerek achigner hostera, hint, hint, tsachkoma. Agotkov skasink, yev mer program skasink. Яг на որ հայր парք կոդանքից դեր Իսուս, որթուն մեր հետնես, ամեն օր, ամեն վարգան, ամեն ինչի մեջ են դեր։ Парք կոդանքից դեր ասվածս, որթուն ստեղծած ես մայրերը։ Բզիգեն մեծ ծևով մե ստեղծած ես իրենց որ քու շնորհքդ, քու սերդ, քու համբերությունդ, ամեն օր մեզի գծցնեն դեր։ Парք կոդանքից դեր ասվածս, որ ամեն մայր որ հոս է այսօր, որ հոսի գացի մեջն է, գամալ YouTube-ի վերագծի դեգոր, ամեն մեկուն օրտնե դեր Իսուս, առողջությունով, խաղությունով դեր և քու ուրախությունով դ։ Պարկուդամ կեզ դեր ասված այսօրվա համար և գաղութեն, որ ինչ որ այսօր ասենք, ընենք, երկենք, մեդածունքնիսը ամենը կեզի թող պարապան է։ Հիսուսի անով կնտրեմ, ամեն։ Այսօր ասի ծեզի special guest-եր ունենք։ Մեր հետը գա այսօր Նոել Տասջան, Sevana Tudakyan եւ Areni Balyan. Եվ այսօր մեզի շատ special արտասանություն վիդեսեն։ Պատրաստ եք աղջիկներ։ Pretend դերեք ասկա ծեր stage-ն է։ Եվ ուրախությունով վիդեսենք, right? Ready? All right. So ամենիսա ժբդյունով եւ ծափարությունով let's welcome our girls. Հրամետ։ Մորս, մայիս մայրերու օր, իմ մայրիգիս տոնն է այսօր, ինչ նվերդա մայրին քեզի տոնիդ համար այս ծնծար։ Մայրին երթամ թաշտերն աշտում, զաղի կաղեն թարն ու սիրում, քունչեր գազմեն բարթով արած, քեզ ընձայեմ համքուրով շատ։ Մանուկ հոգիս, չինչ հայլի, երկու մրմունչ աղոտ կունի, որ քու կյանքի թելևոսկի մնա հավետ, մայր սիրերի։ Մայրիմ թուն ես սիրո խորան, իսկ ես անոր վարդը պուրյան, թուն իմ վրա շուկ հովանի, ես քեզ նեցուկ աբակայի։ Մայրերու օր, իմ մայրիգիս տոնն է այսօր, հազար բախտանք երկու ձաղիգ, մայրիմը լաս միշտ երջանիկ։ Շատ ապրեք, սիրելի Սևանա, Արենի և Նոել, շատ գեղեցիկ էր, հիմա պիտի փորձենք ավելի լավ երգել, փորձենք, եթե Ալեքսը մեզ օգնի, առաջի երգը փակ դռների ետևից ու ժամին, Փակ դռների ետևից ու ժամի, ով է թակում, ներսից պատասխան չեն տալիս կրկին, ով է անվերջ թակում, այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուռն է թակում բաված, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, այդ քո բրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուռն է թակում կամաց, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, սիրտդ դատարկ է, բայց լսվում է ձայն, ով է թակում, հանգել է լույսդ մխիթարության, ով է անվերջ թակում,
Այդ կոպերկիչն է դրան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ կոպերկիչն է դրան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Սուրբ հոգու ձայնը դու չես լսում դեռ, ով է թակում, բայց այդ կանչը չի դադարում երբեք, ով է անվերջ թակում։ Այդ կոպերկիչն է դրան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց։ Այդ կոպերկիչն է դրան մոտ կանգնած, սրտի դուրն է թակում կամած, նա կազատի քեզ վիճակից կորսված, միայն թե սիրտդ բաց, միայն թե սիրտդ բաց։ Տեր դուր ինձ այն հոգին, որով Հայր Աստծուն ազանդեցիր, Տեր դուր ինձ այն հոգին, որով դեպի խաչ դու գնացիր, ես ինչպես անեմ, որ քեզ նմանվեմ, ով Հիսուս Փրկյոս իմ Տեր, Սուրբ խոսքովդ մաքրիր իմ հոգին, ամենակարող Տեր, Տեր դուր ինձ այն հոգին, որով հոգիներ դու շահեցիր, Տեր դուր ինձ այն հոգին, որով աշխարհին դու հաղթեցիր, ես ինչպես անեմ, որ քեզ նմանվեմ, ով Հիսուս Քրիստոս իմ Տեր, Սուրբ խոսքովդ մաքրիր իմ հոգին, ամենակարող Տեր, Տեր դուր ինձ այն հոգին, որով մեղավորը սիրեցիր, Տեր դուր ինձ այն հոգին, որով մարդկությանը ներեցիր, ուստի ամեն ինչ որ կամենում եք, թե ձեզան են մարդիկ, այնպես էլ դուք արեք նրանց, այնպես արեք նրանց, այնպես էլ դուք արեք նրանց, այնպես արեք նրանց։ Proverbs 31:10, Michif 30. A wife of noble character, who can find? She is worth far more than rubies. Her husband has full confidence in her,
and lacks nothing of value. She brings him good, not harm, all the days of her life. She selects wool and flax and works with eager hands. She is like the merchant ships, bringing her food from afar. She gets up while it is still night. She provides food for her family and portions for her female servants. She considers a field and buys it. Out of her earnings, she plants a vineyard, and she sets about her work vigorously. Her arms are strong for her tasks, and she sees that her trading is profitable, and her lamp does not go out at night. In her hand, she holds the distaff and grasps the spindle with her fingers. She opens her arms to the poor and extends her hands to the needy. When it snows, she has no fear for her household, for all of them are clothed in scarlet. She makes coverings for her bed. She's clothed in fine linen and purple. Her husband is respected at the city gate. I like that part. The husband is respected because of the woman. It's a good one, eh? Where he takes his seat among the elders of the land. She makes linen garments and sells them, and supplies the merchants with sashes. She is clothed with strength and dignity. She can laugh at the days to come. She speaks with wisdom, and faithful instruction is on her tongue. She watches over the affairs of her household and does not eat the bread of idleness. Her children arise and call her blessed. Her husband also, and he praises her. Many women do noble things, but you surpass them all. Charm is deceptive and beauty is fleeting, but a woman who fears the Lord is to be praised. Honor her for all her hands have done, and let her works bring her praise at the city gate. Հրավիրեմ Սիլվային, որ հայերենով կարդա աս համարը։ Գարող գինը, արաքինի գինը ով գրնա գտնել, անոր գինը քահարեն շատ ավելի է, անոր էրգանը սիրտը անոր վրա վստահ է, ու ավարի գարոտ չլար, անիկա իր կյանքի բոլոր օրերում մեջ անոր բարիք կբերե եւ ոչ թե չարիք, փուրդ ու կտան կփնտրե եւ ուսածը ցերկովը կգործե, անիկա վաճառականի նավերուն կնմանի, իր հարցը հերու դեղե կբերե, անիկա քիշերով գելե ու տանը մարդոցը գերագուր եւ իր աղաղիններուն կորց կուտա։ Արդիմը վրա կխորի ու զանիկա ծախու գարնե, իր ցերկերուն բդուղեն այքի կտնգե, իր մեջը զորությամբ կբնթե ու իր բազուկները կզորացնե, իր վաստագին աղիք կլա կհասկնա, անոր ջրակը քիշերը չի մարիր, իր ցերկերը իլիգին գերգնցնե ու ապովը ռոգը կբրնե, ցերկը աղկադին կպանա ու ցերկերը գարոդյալներուն գերգնցնե, իր տանը մարդոցը համար ցինեն չի բախնար, քանզի բոլոր ընտանիքը գրգին հանդերձ հակածին, իրեն ծածկոցներ կշինե, իր հանդերձը փեհեց ու ծիրանի է, անոր այրը կժանցվի թղներուն մեջ, երբ երրին ձերերուն հետ նստի, կդավ կկործե ու կծախե եւ վաճառականներուն հոդիներ կուտա, զորություն ու փառք կհագնի ու վերջին օրերը պիտի ուրախանա, իր բերանը իմաստությամբ կփանա եւ իր լեզվին վրա քաղցրության օրենք կա, իր տանը ճամփաները կքննե եւ զուլության հացը չուդեր, անոր տղակը գելեն ու զանիկա երանելի կանվանեն, անոր այրն ալ զանիկա կկովե ըսելով, շատ աղջիկներ արաքինի եղան, բայց տուն ամենե գերազանցը եղան, վայելչությունը սուտ է ու գեղեցկությունը ունայն է, սակայն դերոճմե բաղցող գինը պիտի կովի, տվեք անոր իր ցերքին բդուղեն ու անոր գործերը թղներու մեջ պիտի կովեն զանիկա։
Բարի երեգո, բարի եկած այդ բոլորդ։ Այսօր մենք հավաքված ենք հիշելու եւ պատվելու մեր մայրերը։ Անոնք ողջ են մեր շուրջը կամ բաժնված այս աշխարհեն, բայց դակավին կհսկեն մեզ երկնքեն։ Այս սուրբ հարգին մեջ մենք հավաքված ենք նաեւ աղոթելու բոլորին համար։ Մայր բարը ճիշտ է որ միայն 4 տարերով գազմված բառ է, բայց քաղցրահանչյուն հրաշալի է, որը արչև կհոնարինք բոլորս անխդիր։ Ան ունի շատ նշանակություններ, ծննդաբերող, ուսուցանող, պաշտպանող, զոհվող էակը, որոշված է զանազան առաքինություններով։ Չկա ազգը, որ աշխարհի 4-ին չի պատվեր մայրը։ Մեր ծնածորեն մենք կվայելենք մոր սերը, կուրկուրանքը, պաշտպանությունը։ Ան ամուր գամքով միշտ պատրաստ է իր ընտանիքին կողքին լալու, խրադելու, խրախուսելու։ Ան կհոգա բոլորին պետքերը, անխդիր։ Գխնամե բարի ու դակուկ քիրգով, ուրախություն, համերաշխություն եւ խաղաղություն սփռելով։ Մայրը դան ուրախությունն է, լույսն է, իդեալն է, սյունն է, որ ամուր կբահե իր ընտանիքը ամեն չարիքի դեմ։ Երկու գեղեցիկ նմանություններ կան, որ լսեցի կամ կարդացի։ Առաջինը գսե թե մայրը աղիգը նմանի, որ երբ կհալի չերևիր, բայց ջաշի մեջ համ գուտա։ Բայց անոր բացակայությունը անհամ գնե, ջաշը անհամ գնե եւ մեր կյանքը անհամ գնե։ Իսկ երկրորդը մայրը մոմի նման է, որ այրելով կհալի իր շուրջը լուսավորելու։ Այս օրինակը գիտեք ուսուցիչներուն համար ալգս կործածենք, բայց չմոռնանք, որ գրթությունն ու դաստիարակությունը դունեն կսկսի։ Ան առաջին դպրոցն է իր շարժումներով, խոսած խոսքերով, վարվելագերբով, կսորվեցնե աղոթել, շնորհակալ հոգի ունենալ, նվիրյալ անցմը ըլլալ, օգնել ուրիշներուն, ծեր երգնցնել գարոդյալին ու աղկադին։ Քիչ առաջ կարդացինք երբեմն պիտի հիշեմ այսօրվա կարդացվածներեն։ Արագած քրքի 31-րդ գլխուն 20-րդ համարը գսե ցերքը աղկադին կփանա ու ցերքերը գարոդյալներուն գերգնցնե։ Ինչպես ասենք մայրը դպրոց է, բայց այս դպրոցի մեջ մեծ թեր ունին նաև մեծ մայրերը եւ դաստիարակները։ Մանավանդ այսօրերուն, երբ մայրերը ունին ուրիշ բարդականություն, որոնք կաշխատին դունեն դուրս, դունեն ներս եւ դունեն դուրս, իրենց ընտանիքի նյութական վիճակը բարելավելու եւ իրենց ամուսիններուն եւ ընտանիքին նեցուկ կանգնելու։ Քիչ առաջ գրգին կարդացինք, թե մայրը եւ արաքինի գինը եղած են ընտանիքին եւ ամուսնուին գողքին, երբաս հյուսելով եւ վաճառելով։ 24-րդ համարը գսե գդավ գկործե ու գծախե եւ վաճառականներուն կոդիներ գուտա։ Մայրերը արժանի են ամեն քնահատանքի եւ քովասանքի, մանավանդ անոնք, որոնք գիտագից են իրենց կոչումին եւ դիրոջ ճամփուն վրա կգրտեն զավակները։ Եկեղեցիկը հաջախեն միասին, իրակնորյա դպրոց կառաջնորդեն, հոգեբոր դաստիարակություն կուտան։ Նաև կարդացվեցավ 28-րդ համարեն 30-ը գներեք որ կգրկնեմ գոր, բայց կուզեմ որ աս մի քանի համարները մեր մտքի մեջ ունենանք։ Անոր դղակը գելեն ու զանիգա երանելի գանվանեն։ Անոր այրնալ զանիգա գկովե ըսելով շատ աղջիկներ արաքինի եղան, բայց թուն ամենեն կերազանց եղար։ Վայելչությունը սուդ է ու քեղեցկությունը ունայն է, սակայն դերոճմեն վաղծող գինը պիտի կովվի։ Ֆիլիպ Հոփ անունով երդասարտուհիմը, երբ նամակադան մեջ գարքի գեցած էր,
գհիշե, որ իր բարեկամը աղոթքի պետք ունի։ Եվ ինք կսկսի քիչ մը բարձր ցայնով, այսինքն ոչ թե մտքեն, քիչ մը բարձր ցայնով աղոթել։ Իր թեմը դարեց մարդ մգեցած էր։ Գտարնա ժպտալով կսե, ես ալասանք կնեմ։ Ֆիլիս կսե, ինչ կնես։ Կսե, ես ինձի կխոսիմ։ Չէ կսե, ես ինձի չեմ խոսիր։ Ես Աստծուց հետ կխոսիմ, կաղոթեմ ուրիշին համար։ Եվ կշարունակե, կսե, ես ասիգա իմ մեծ մորմես սորված եմ։ Իմ մեծ մայրս, ծնողքս երբ կաշխատեին, իմ մեծ մայրս զիս հոգած, եւ ես իր քով գերթայի։ Մեծ մայրս չեր գնար հետս խաղալ։ Բայց ինձի պատմություն կբատմեր, քիրքեր կգարթար, իր հուշերեն կբատմեր, եւ գեսորին երբ կքնածներ զիս, ինքը իր դան կորձերը կշարունակեր եւ ցայմ մգլսեի, որ մեգումը հետ կխոսի։ Արդյոք ինչ կխոսի։ Շրջամը վերջ հարցուցի գսե։ Մեծ մորս, ինչ կխոսիս, որու հետ կխոսիս։ Շատ մեամորեն եւ հանդարտ վստահորեն ասա որ գսե։ Աստուծո հետ, բայց գսե Աստված երկինքն է։ Այո գսե, բայց Աստված ամեն տեղ է։ Մեզի միշտ կլսե։ Եվ կշարունակե Ֆիլիսատ մարդուն պատմել, կարգի գեցած են գիտեք։ Ուրեմն կբատմե գսե 5 տարեկան էի, երբ անանքիստ եղա, ոտքս շատ քեշ վիրավորված էր եւ տարախոդած շատ քեշ վիճակի մեջ, ոտքս վտանգավոր վիճակի մեջ էր, բժիշկը եկավ, ասավ եթե այսպես մնա, մենք կգնալալ վիրահատենք, կդրենք աս ոտքը։ Եվ այդ օրերուն իրենք ավելորդ փամմչուն էին անելու, մի ամբախջուր գտնեին, կփոխեին բերքը։ Քիշերը մեր կովը նստած նորեն կփոխեր այդ վերքը, այդ միջոցին ինք կարտնա եւ գլսե մեծ մայրը գխոսի։ Գսե այս անգամ ականջս սրեցի եւ մտի գրի։ Արդյոք ինչ կսե իմ մեծ մայրս։ Գսե սկսավ աղոթել, ասավ թանկագին հայր, հաջիս, մտի գրե ինձի։ Իմ զավակս աստորս շատ քեշ վիճակի մեջ է, եթե չլավանա, ոտքը պիտի վերահատեն։ Հաջիս, վստահ եմ, որ թուն գրնաս փուժեզինք եւ լավացնել։ Ես քեզի կվստահիմ։ Գսե ես աս խոսքերը երբ լսեցի, պետք էր վախնայի, որ իմ ոտքս պիտի գդրեն։ Բայց գսե շատ մեծ մորս վստահություն ունե եւ անոր աղոթքներուն եւ շատ հանդարտությամբ ետ քնացա։ Մեծ մայրս քիշերը ամբողջ կովս նստած, արավոդուն երբ բժիշկը եկավ եւ դակությունը սարավ, ամիջապես ոտքս բացավ, տեսավ փույնը փոխված է, լավացած է բավական։ Ուրեմն գանչեց ընտանիքը, եկեք տեսեք, Ֆիլիս արդեն լավացած է։ Եվ այդ օրվանե ի վեր գսե, ես գիտեմ, որ Աստված ամեն տեղ է։ Գլսե եւ ուր որենք, ինչ որ գնենք, երբ որ ալլա Աստված ամեն ուրեք է եւ մեզի միշտ կլսե։ Անոր համար գսե, ես հիմա ուր որ ալլամ, նամակադամ մեջ, ուր որ ալլամ, երբ որ ուզեմ կամ հիշեմ, Աստծո հետ կխոսիմ, կաղոթեմ եւ ասիմ փնապանս եղավ։ Եսայա քիրքի մեջ 65-րդ գլխում 24-րդ համարը գսե եւ պիտի լավ որ անոնք թեր չգանչած պատասխան պիտի դամ եւ քանի որ թեր գխոսիմ պիտի լսեմ գսե ամեն ուրեք Տերը։ Ես երեք պատմություն պատրաստած եմ, ուզեք լսել, թե ոչ երկու հատով կողանում։ Լսենք, օքեյ։ Ուրիշ օրինակ մնալ գա աղոթքի եւ հավատքի մասին, հավատքի զորության մասին։ Ջիմի 4 տարեկան է, 4 ամսու էր, փոքրիկ Թենեսիի մեջ, եւ իրենք վիճակով շատ լավ չէին ընտանիքը, իր ընտանիքը։ Անոնք ակարագիմը մեկ բաժինի մեջ կաբրեին եւ հոն դակության թիրություններ չունեին, ածուխե վարարամ մգարմիան։ Եվ իրենք, քանի որ իրենց հայրը ուսանող էր, աստվածապանություն ուսաներ, վիճակով շատ լավ չէին եւ արդեն իրենց եկամուտը շատ դգար էր, ուրեմն չունեին այդ թիրությունները, որովհետեւ միշտ իրենք բարելավեն իրենց վիճակը կամ ունենան պետք եղած
բիդույքները դունին լավ ապրելու համար։ Ջիմի ինչպես որ ասենք 4 ամսու էր եւ ինքը մեկ նույն սենյակի մեջ կաբրեր իր 4 քրոջ եւ եղբոր հետ։ Անոնք կծած կրդեին, ցայն գահանեին, գանանք ստացնեին, բայց շրջամը հետո ասցայներեն բզդիկը չեր գնար քնանալ։ Գիտեք դուք երբ որ 4 ամսու է շատ երկար կքնանան այդ շրջանին փոքրիկները։ Չեր գնար քնանալ, շրջամը վերջ ստամոքսի հարց ունեցավ եւ աղեկները ավրվեցան։ Չեր գնար ապրել։ Դարին բժիշկը ասավ, որ ասպզդիկը շատ չղակրկիր եղած է, պետք է իրեն զատ սենյակ մտնեք, դակուկ սենյակ մը թող հանդարտ բարգի։ Մայրը շվարած արդյոք դերը կհասնի ինձի, ոչ եկամուտ կա, ոչ տրամ կա, ածուխը գրեթե վերջանալիք է, իրենք կործածած են։ Գսե որ դոկտոր բժիշկին, օքեյ, ես սենյակից մեջ ուրիշ վարարամ ունիմ, կփորձեմ ադիգա վարել եւ բահել փոքրիկս։ Գդանե բզդիգը անգողինը գտնե եւ գերտա ածուխի գետրոնը որ կբահեն սապոր մգարնե եւ գսկսի ճամփան աղոթելով ով դեր թուն հետս եղիր թուն աս փոքրիկս աղացադե եւ շատ սրտանց ամեն հոգիով սրտով գաղոթե երբ հոնգը հասնի ածուխի գետրոնը իրենք որ կբահեն գարնե գսկսի ինչ որ ածուխներ գտնե գլեցնե եւ գտեսնե որ արդեն իր դարած սապորը կամ սատել մենք կսենք ադիգա արդեն լեցված է եւ ինքը մեկ օր գնա հանկիստ դակցնել իր փոքրիկը գդանեն մեկ օր այդ քիշեր շատ լավ կքնանա ջիմի բավական կհանտարդի երկրորդ օրը մայրը գելը գիտե որ իրենք շատ ածուխ չունին մի քանի փշրանք է փորձ միևս անեմ գսե դերը ինչ կուտա ինչ որ դա որքան որ դա գնեն Երտա հազիվ գմոդենա հերույեն գտեսնի որ ածուխի գդորներ երևին սև զարմացած նորեն աղոթելով կսկսի հավաքել երկրորդ օրն ալ այդ սապորը գլեցվի եւ ջիմին հանկիստ կքնանա մի քանի օր ասծեվով մի քանի ամիս երբ բաղերը կվերջանան եւ այլևս պետք չունին իրենք այդ ածուխին եւ այդ հրաշքին մայրը հետաքրքրությամբ կսե երտամ դեսնեմ Նորեն ածուխ պիտի գտնեմ, ինչպես որ գտնեի աս շրջանին ամբողջ երթայ եւ ովևէ մեկ ածուխ չգտներ։ Գզարմանա եւ գսե փառք Աստծո, ով դեր դու միշտ մեզի հետ ես, դու միշտ մեզի հետ եղիր, ինչպես որ մենք քեզի գիտենք։ Սամոս 50 15-րդ համարի մեջ կտեսնենք, որ գսե դերը նեղության օրը ինձի գանչե եւ ես քեզի պիտի ազատեմ ու տուն զիս պիտի պարավորես։ Ուրեմն ամեն մեկ պատմությունը համարի հետ կապված է։ Մենք իբր ծնող գիտենք, որ օրինակ ենք, մենք ասենք մայրը օրինակ է իր զավակներուն, բայց միայն մայրը չի պավեր։ Մեծ մայրերը ասենք, այո, բայց հայրերն ալ իրենց թերը ունին։ Ընտանիքը հայրով մայրով ավելի լավ արդյունք կուտա եւ արդյունավետ կլա։ Ուրեմն մենք եթե գրնանք, մենք միասին գրտենք մեր զավակները եւ լավ օրինակ կլանք։ Ըլլա մայրեր, ըլլա հայրեր։ Շարլի Շապլեն, բոլորս գիտենք, անշատ մեծ տասը սորվեցա գսե իմ ծնող քեզ։ Երբ փոքր էի, Շարլի Շապլենին պատմությունն է ասի, գսե երբ փոքր էի սիրկ եկավ մեր գյուղը եւ հոն մենք բոլորս կացինք, բայց բոլոր գյուղը հոն էր եւ մենք շատ երկար գարկ մգար շատ երկար գարկ մգար գսե եւ մեր թեմը ընտանիք մգար որ վեց զավակ ուներ հայր մայր բայց հայտնի էր որ ծնծոդիներով վիճակով շատ վատ էին երբ գսե կացինք եւ գարքի գեցանք երբ մեր թեմի ընտանիքին գարքը եկավ աղքատ ընտանիքին ուզեցի որ գսե
մտավ հայրը եւ հարցուց դոմսը քանի է։ Երբ լսեց քինը, տեղանած դարձավ գնգան հետ սկսա պսպսալ։ Հայրը սկիծավ ինչ է հարցը գսե եւ իր կրբանեն $20 կեդին նետեց եւ վերցուց ըսավ մարդ բարեգամ տրամը թոս ինգած է եւ գսե այդ մարդը աչքերը լեցված շնորհակալություններ հայտնելով ելավ եւ արավ իր ընտանիքին հետ ներս մտան որ ուրախանան բայց գսե Շարլի Շապլեն մենք չի շարունակեցինք այդ քիզը Ետ դարձանք դուն, որովհետև իմ հայրս ուրիշ տրամ չուներ, այդ $20 իր ունեցածը։ Բայց իմ հայրս եւ իր մայրս, որոնք զոհվեցան եւ ընդունեցին ադիգա անել, շատ մեծ թաս դվին ինձի։ Եվ ես այդ օրվանե շատ կնահատեմ իմ ծնողքս եւ շնորհակալություն կհայտնեմ իրենց, որ ինձի այսպիսի բաներ սորվեցուցին։ Երկու շաբաթ առաջ մենք ապրիլ 24-ը դոնեցինք եւ մենք հոմբատվեցինք եւ հիշեցինք մեր 1.5 միլիոն նահատակները։ Հիմա այսօր ուզեմ նաեւ աս արիթով բադվել այդ ազատագրված բայց չարչարանքով ապրած մեր հայ մայրերը, որոնք սորվեցուցին, բահեցին մեր իրենց ընտանիքները Ավազին վրա այպուպենը վարժեցուցին իրենց ծավակներուն, կաչալերեցին և զոհողություններով որպերը մեծուցին։ Հայ մայրը կբահե հայ ընտանիքը, ան կոյադևման երաշխիքն է, ան կբահե ավանդությունները և մեր հայ լեզուն ու մշակույթը։ Մայրը լալը շնորհք է, բայց հայ մայրը լալը առաքելություն։ ու բարդավորություններ գենթատրե։ Մենք հայերս ամեն ինչ է վեր գտասենք մայրերը, որ նույնիսկ մեր լեզվի մեջ մենք միշտ կլսենք մայր հայրենիք, մայրելի լեզու, մայր արաքս, մայր եկեղեցի, մայր աթոր, մայր Հայաստան։ Այսօր ես կխոնարհիմ այն մայրերուն առջև որոնք օդարապերու մեջ, ըսպիրկի մեջ թիմակրավելով շատ մթժվարություններ և փորձառություններ, հայ զավակներ գրտած են և մեծուցած, որոնք հայերեն գխոսին և հայերեն գշնչեն։ Սիրելի հայ մայրեր, դուք ձեր կյանքով, նվիրումով, զոհողության, կերազանց արդահայտությամբ ամենեն մեծ դաստիարակներն եք, հայ ժողովրդի զավակներուն, Ձեր թասակիրքը սերն է, ձեր կրիչը, ձեր ժպիտը։ Շատ խոսքեր կան հայ մայրը պատվելու, մայրը ընդհանուր առմամբ պատվելու և իր արժանիքները հիշելու։ Այսօր 3 օրինակներ բերած եմ միայն, Կարեկին այբ կաթողիկոս ամենայն հայոց ըսած է ընտանեկան հարգը փոքրիկ եկեղեցի է և ծնողքները հատկապես մայրը այդ եկեղեցու պաշտոնյան։ Իսկ Աբրահամ Լինքոն ըսած է մորս կբարդիմ ինչ որ եմ և ինչ որ կհուսամ լալ։ Վիկտոր Հյուգո ըսած է մայրական ձեռքերը մարմնացած կնքուշություն են։ Մանուկները ամեն ավելի այդ ձեռքերուն վրա է որ կքնանան։ Բայց մեր ամենեն մեծ դաստիարակը Տեր Հիսուս է։ Ան խաչին վրա չմորցավ իր մայրը։ Անոր զոհողությունները հիշեց զայն խաչին վրա եւ հանձնեց հոգադար ձեռքերու։ Եկեք այսօր մենք ալ խոնարհենք եւ համբուրենք մեր մոր ձեռքերը։ Հիշենք ու պատվենք ոչ միայն մայրերու դոնի արիթով, այլ հարադև։ Սուրբ Կիրքի մեջ 10 պատվիրաններուն առաջինը գսե պատվե քո հայրդ ու մայրդ, որ քո օրերդ երկար լան։ Բարույր սևագի արդասանություններեն մեկուն վերջին մի ամասը գուզեմ անով փագել այսօրվա պատկամս կամ խոսքս։
գսե եկեք այսօր մենք համբուրենք արդիափար, որդիափար։ Մեզ աշխարհում ծնած սնած, մեզ աշխարհում շահած բահած, մեզնից երբեք չգշտացած, փոշի սրբող, լված կանող, անverջ թադող, անverջ բանող այս ցերքերը, թող որ ջակած ու գոշտացած, բայց մեզ համար մեդաքսի բես, խաս ցերքերը։ Հրաշալի, սիրելի եւ հարգելի մայրեր, այս աշխարհի ամենանուրբ էակը դոնդ շնորհավոր։ Բարի եկած։ Շատ մերսի Բետի քույր աս հիանալի մեսեջին համար։ Արագ անկլերենով ամեն ինչ մի թարգմանեմ, բայց քիչ ու բիդի թարգմանեմ։ So Betty, Sister Betty spoke to us today about the value of mothers. The word mom in Armenian is only made up of 4 letters, but in English, mother is made up of 6 letters and mom is of 3 letters. The gist of her message was that moms are like salt. Can we cook without salt? Absolutely can't. So when we make food and there's no salt, moms are just like that. Without her, with her, life is great and feels great. Without her, life is not. It's just like food without that salt. Furthermore, she spoke about how teachers also take on the position of a mom to our children at home, at school. However, the teaching of a child starts at home. And speaking further to that is the role that grandmas play in the raising and upbringing of a child, especially in a day and age right now where mothers work inside and outside the house. Especially us young mothers, we know that all too well. What would we do without our moms, our grandmas, who help us and play that second role of a mother to our children? Proverbs 31:20 says, her hands open to the poor. So, and then furthermore speaking as to how the impact of a mother is so deep in a child's life. And she furthermore shared 3 examples as to how a mother's advice and actions in those families has impacted not just the immediate family, but those that were associating with that family. Furthermore, she spoke about praising our moms and not just praising them on Mother's Day, but on a daily basis of everything that they do for us, and grandmothers as well too. What I loved is how she spoke about the Armenian mother and thinking about the genocide that happened 107 years. I was calculating in my mind, 107 years ago. I'm stuck still on the 100, but still a lot of years. 107 years ago, the sacrifice, the gift that our Armenian mothers gave to not only raise Armenian children, but also to continue to raise them in this day and age where the world feels like it's against us at all times. So thank you to our Armenian mothers for that. And what I loved, Betty, is how you said that when the Lord was on the cross, he did not forget his mom. He not only praised her, but he also made sure that she's taken care of. Thank you so much for that, Betty. It is a very touching message, and I think it's only appropriate that we close again with Proverbs. And for that, we have another special guest, Miss Joy Turunian, who's going to be reading these verses for us again in English. You ready, Joy? And then with that, after that, Armine will close in prayer. Who can find a virtuous wife? For her worth is far above rubies. Her heart of her husband safely trusts her, so he will have no lack of gain. She does him good and not evil all the days of her life. She seeks wool and flax and willingly works with her hands. She is like the merchant ships. She brings her food from afar. She also rises while it is yet night
and provides food for her household and a portion for her maidservants. She considers a field and buys it. From her profits, she plants a vineyard. She girds herself with strength and strengthens her arms. She perceives her merchandise is good, and her lamp does not go out by night. She stretches out her hands to the distaff, and her hand holds the spindle. She extends her hand to the poor, yes, she reaches out her hands to the needy. She is not afraid of snow for her household, for all her household is clothed with scarlet. She makes tapestry for herself, and her clothing is fine linen and purple. Her husband is known in the gates when he sits among the elders of the land. She makes linen garments and sells them, and supplies sashes for her merchants. Strength and honor are her clothing. She shall rejoice in the time come. She opens her mouth with wisdom, and on her tongue is the law of kindness. She watches over the ways of her household and does not eat the bread of idleness. Her children rise up and call her blessed, her husband too, and he praises her. Many daughters have done well, but you excel them all. Charm is deceitful and beauty is passing, but a woman who fears the Lord, she shall be praised. Give her the fruit of her hands, and let her own works praise her in the gates. Աղոթենք։ Երկնային Հայրս, շնորհակալ եմ, որ քեզ նման հայր ունենք։ Հայրս սովորեցրու, որ մենք առակաց 31-ի նման կանայք դառնանք։ Շնորհակալ եմ մեր մայրերի համար, Տեր։ Շնորհակալ եմ, որ Տեր ընտրած ես մեզի հիանալի մայրեր, Տեր, որ մեզի դաստիարակած են, Տեր, ու ճամփուտ մեջ։ Երկնային Հայրս, կաղոթեմ, որ մեզ երիտասարդ մայրերուս իմաստություն տաս, Տեր, որպեսզի ամենին առաջնահերթը, Տեր, մեր բզդիգներուն ու ճամփաներուց մեջ մեծնենք, Տեր, որ եթե մեծնան, չշեղվեն այդ ճամփաներուն, ապա Տեր ամբողջ իրենց կյանքը քեզի փառաբանեն։ Երկնային Հայրս, կաղոթեմ անոնց համար, որոնց մայրերը երկինքն են, Տեր, երբ որ ով դեր դխուր են, միայնակ են, իրենց քուրքուրե մորբես, Տեր, կաղոթեմ անոնց համար, ովքեր ուզած են, որ մայր դառնան, բայց չեղան, Տեր, Երկնային Հայրս, կաղոթեմ անոնց համար, որոնց իրենց մայրերը հիմա գխնամեն, Տեր, մեծ մայրերը, Տեր, կաղոթեմ, որ ամենուն զորություն տաս, Տեր, եւ շնորհակալ եմ, Տեր, որ ինչպես մոր նման, Տեր, ամեն օր մեզի սեր կուցուցնես, Տեր, Հայրս, կաղոթեմ, որ ամեն մեկ տիգին հոս օրհնելով օրհնության պատուհանները բացես, Տեր, եւ մեզի ավելի իմաստուն ունես, քան թե երեք էինք, Տեր, Հիսուս Քրիստոսի պատվական անունով, ամեն։ Սիրո կյանքի մեջ տերունական կլասիր խնամքի դու արարկան տարապանքի մեջ տենեղության անայտ աղբյուրն է քու զորության թե փոթորիկիս ու շուրջայթքի ու փորձությունը դալիվ տանգի սիրո կյանքի մեջ տերունական կլասիր խնամքի դու արարկան տարապանքի մեջ տենեղության անհատ աղբյուրն է քու զորության Սիրո կյանքի մեջ տերունական կապան
ընտրես կամքան իր պատվական, թե կյանքը տալա աստանդական, միակ ուղիչն է իր սուրբ մատյան, ազատության քու խղճի մտքի, դրելու պսակը քաջ մարդանի, սիրո կյանքի մեջ տերունական, կլասիր խնամքին դու արարգան, ու կյանքը տալա աստանդական, միակ ուղիչն է իր սուրբ մատյան։ Շնորհակալ ենք այսօր ձեր քալուն, հաջիս հրամեցեք մեր հետը ջեմին մեջը հյուրասիրության։ Thank you.